gerek WCAT, AD, GITS, FoodCAT'de. Գերման ական A&D Food ընկերությունը ներկայացնում է հայկական բնաշխարհի բերքնումարի քա Եվրոպայում մեծացած եւ մեծացած գներով։ 3W@adgitsfoodcat.de Ինչես եկի այդ տղա։ Ես քեզ իջեցեցի որ այս տանտեղը մոռանաս, հա? Եկել եմ պատիվը թրգեմ, աննամուշ։ Թրգի ի՞նչն է եկի։ Let's go. Yeah. Ինչ գնաս։ Ընկերուիս էր եկի միշտ կուտեինք, ասելի կդասա թող գնա։ Է։ Լսի թարլա։ Ես թվում է փայլակ այնքան հարիվ է, այնքան միամիտ մարդ է, որ քու գաղտնիկները պետք է չիմանա, չէ՞։ Ինչ գաղտնիկ, ինչ բան, փայլակ, ինչ կսես։ Էջ, ասում եմ, քու պարոն Վարդանի սիրային կապի մասին, Թալլա ջան։ Ահա։ Պարոն Վարդանի։ Շեֆ ջան, շատա ցավն, ցավը տանեմ։ Այ չանարա։ Այդ ցավալի այդ խոսքը չի արա, այդ անաստված գիծեն արա, ձևը ջարդեց արա, մատերս չի աշխատում արա, ուխ ես կվածքու արա։ Ասում է էլի դրան պրախոտ միտու էլի, դա քայլող փորձանքա, չես լսում էլ ինձ շեֆ։ Արա, այ քալ, ասկոյին աշխատանքի վերցնելու գաղափարը իմը չի, հազար անգամ ասել եմ այդ շեֆի գաղափարն է, ես ով եմ արա որ շեֆի խոսքից անցնեմ, շեֆը ուր, ես ուր, այտես չի։ Ահա ճիշտ է շեֆ ջան։ Հարայ մերնեմ ջանիդ, որ ասկոն երկու օր էլ ավել մնացի մոտ աշխատելու, ես 100% ով դառնալու եմ իվալից։ Արա, ես դառնալու եմ պատերազմի հաշման դամարա։ Խնդրում եմ չան ջան, մտածի, վաղը ամենաուշը գիշերը իմ այդ մահապորձը կազմակերպեք, վերջանա գնա, սյո։ Ոնց կասես շեֆ։ Դե մի հատ ծաղիկի խանութի մոտ կանգնի չան ջան, մի երկու հատ ընտիր վարձ վերցնեմ, գնամ զոհանջի ստենամ։ Արա մեռնեմ քեզ հիմա, ենկնան գթվա թե ես ասկոյին փող եմ տվե որ իրան կաբինետից մեջ ձերքց։ Աշկա, ու բացավիկի խանից մտի դառնացի։ Ես ու պարոն Վարդանը սիրեկաններ են եղել, բայց դի քեզի ի՞նչ, այդ ժամանակ դու չես եղել իմ կյանքիս մեջ։ Ու ես քո անձին հանդեպ մեղ չեմ գործել, հեղափ այլակ։ Հարլան ջան, ի՞նչ։ Ո՞ւցե եւ դու մեղ չես գործել։ Բայց մեր հարգարժան պարոն Վարդանը ու միջի հիմա կին ու ընտանիք ունի։ Տեսի պարոն Վարդան։ Դուս արի, դուս։ Դեմ ոստես։ Ահա, հայտը տեսել եմ պարոն Վարդան։ Բարի այլակ։ Այլակ։ Բարի։ Որևէ որիշ բաներ չմտածես, ես եկել եմ Հարդանին մխիթարելու և սաթար կանգնելու ես ծանր հոգեկան միջակի միջան։ Ես գիտեմ ոնց եք սաթար կանգնում, ընդ դրան սաթար կանգնել են ասում, հա, Պարոն Վարդան, այ Պարոն Վարդան։ Ես ինչ կրկես ես սարքել փայլա, գուզածդ ինչ է։ Հա ճիշտ ասում, ես ուզածդ չէ, ես մեր ոնց եմ դուրս գալու մեր բարեկամներով ես խայտառակությունից։ Պարոն Վարդան, իմ ուզածը ոչ մի բան չի, ես պարզապես ուզում եմ այնպես լինի, ինչպես որ կա։ Այսինքն, Հարլան ամուսնանում է ինձ, Պարոն Վարդան, դու էլ Պարոն Վարդան, դառնում ես մեր հարսանիքի քավորը, պրծել գնաց։ Բայց
Հայրակ, ուսկան բանից հետո դու լա հարսանիկից խոսաս, հա? Ու քեզի գտվա թե ես արդեն մոռացա ամեն ինչ, մոռացա այդ ցեվական կնոջ ու քու եղբայրի մասին, հա? Դու բայերքի կմոռանաս, Թարգան ջան, կմոռանաս, որովհետև եթե չմոռանաս, ամբողջ Լոս Անջելեսի մեջ խայտառակ կլինի։ Եվ ամբողջ Լոս Անջելեսը կիմանա, որ պատվարժան, արգարժան, ադաթով, արգված մարդը կնգան ուղարկելա Եվրոպաները, որպես Սիլիբիլիա, Այ, էստեղ դու ճանաչար սխալվում ես, պարոն Փայլակ, ես նեղանում եմ և կերանում։ Ո՞վ արդյոք։ Գնացի։ Դու ի՞նչ եմ սխալվում, դու ի՞նչ եմ սխալվում, դու ես իմ ամեն ասածի տակ կարամ ստորագրություն դնեմ, ի՞նչ եմ սխալվում, ի՞նչ ակոսում ես մարդը։ Փայլակ, բանից կպարզվի, որ դու ինձ հետ նշանվել ես, ամուսնացել ես, իմ հարստությանս համար, հա, որ ի՞նչ պայմաններ է լեղնի դեմդ, դու կուզես ինձ հետ ամուսնանաս։ Նարլան ջան, շատ ներողություն արտաշյանս համար, ես թքած ունեմ փողերի վրա, ունեցվածքի վրա, միակ բանը, որ աշխարհում կարող է ինձ ստիպել, որ կյանքը զոհաբերեմ, դա իմ զգացմունքն է հանդեպ քեզ, Նարլան ջան։ Ճիշտ կսես, Փայլակ։ Հա, ու դրա համար ես կարող եմ ամեն ինչի վրա աշխատել։ Հա, Շեր ջան, մատանին դուրդ գալիս, հա։ Հա, ընտիրա, ջուլի այս դուրը կգա։ Լսի, ես չեմ հասկանում, ոնց կարելի է ընդամենը մարդուն մի քանի օր ճանաչելով նրան ամուսնության առաջարկություն անել, հա։ Դա կոչվում է սեր առաջին հայացքից Պողոսում։ Ես տենց բաների չեմ հավատում, ու եթե ճիշտն ասեմ, այդ աղջիկը ուղակի գլուխդ ֆրցնում է։ Գիտես ինչ, Պողոսուի, ես ազիզորով իմ տրամադրությունը փչացրա, հա, առաջ անգամ սիրարվել եմ և ուզում եմ վայելեմ այդ պահը։ Վայելի ինչքան կուզես, եթե այլ հանձնարարություններ չկան, ես գնամ, շեֆ։ Հա, գնա, հաջողություն։ Հուսով եմ, հարսանիքիդ գոնե ինձ կհրավիրես։ Ես հարսանիք չեմ արել Պողոսուի։ Աչքիս ես Պողոսուին սիրարվելավել ես։ Սպասի լախչի։ Ես ինչ հաշիվան, ինչ աղել։ Էլ ինչ պտիլնի, ես կան տարի հավատարիմ շամպես աշխատեցի Սերյոժի համար, սկի միատ ծաղիք նվեր չեմ ստացե, իսկ էտ ջուլա կոչվածը, որ երկու օրը իրա կոգնա, արդեն թանկարժեք Մատանյան նվեր ստանում ու հետ էլ ամուսնանում են։ Տեղնա քեզ, որ քեզ այդքան ասում է այդ Սերյոժին այդքան մի նվիրվի, չէիր լսում ինձ, քեզ պադեպատ էիր տալի այդ գյադու համար, արա, հիշում ես ինչքան լավ էր, որ իմ մոտ էիր աշխատում ազիս։ Դու էլ մի բան չէիր, հա, ասկանաս, դու էլ Սերյոժի պես սկուպոյ մեռնում ես։ Բայց որ քեզ անցած տարի Վեգալա իրար հետ գնացինք Սեման լավ տժացինք, էդի հաշիվ չէր։ Գոնե դա մի հիշացրու, հա, այ անամոթ, հյուրանոցում համար չվերցրեցին, ինչ հատե թանկ էր, ու լճի ափին գիշերը քնեցինք այն ցրտին, ամբողջ մի ամիս թոկաբորբով պարկել էի, նենց էի մրսել։ Էդի կոշմար ռոմանտիկա Մերլեն ջանիտ։ Լսի, դուք էլ ձեր ռոմանտիկաներ, ոչ դու ես մի բան, ոչ էլ Սերյոժը։ Պատում էի շերը, ես էլ իրան լրիվ դրել եք Կիմ Քարդաշյանի տեղ։ Լավ հոգնեցինք այսօր։ Բայց Անթարամ ջան, կարևորը, որ երեխային շատ լավ ման տվեցինք։ Հա, Անգելինա ջան, գոհես քո տատիկներից այսօր, հա։ Դա ով չի, սպասիբա, բայց չի պապիկները մերը չկան։ Դե երևի զբաղված էին բալես, հաջորդ անգամ անպայման իրանք են ես։ Հա, անպայման։ Դե դու գնա վերև մի քիչ հանգստացի, տատիկները մի հատ սուրճ խմեն, թարմանան, լավ։ Դե գնա։ Ճիշտ ես ասում, Անթարան ջան, իսկական սուրճ խմելու ժամանակն է։
ճակ կա քարիդ մեջ ախպեր ջան։ Դա ճապել դու քարից ինչ ես հասկանում որ մի հատ էլ ճակ տեսար։ Արա, այ մուդանդ։ Սովետի վախտով։ Ես պլոդնի հակաձեի քարի գործին։ Էդում յագուցկից մշակած ցերգոնը բերում էի ստե տուլի դեյանը մեթը մեր։ Ահա, ուրեմն առավել եւս քարից բան չես հասկանում։ Լավարա։ Կադակ կադակ սերուշ։ Բայց այդ ջուլոն իսկականից դուրս չի գալի, գիտես։ Դուրս չի գալու։ Հենց իրան տենմես չան այդ կախագրում տնաշել։ Հանեց ստայմ քիչ ամնում հարցակվես ուտես։ Չէ սերուշ։ Դու մեզ ճիշտ չհասկացար ախպեր ջան։ Հա, որպես կնիկ ագին հետաքրքիր բարեմաստություններ ունի վրեն։ Բայց դի տանաբրանք չի ախպեր ջան։ Էդ ուզում ես ասես իմ մասին ես էլի մտածում։ Չէ, մեր մասին ենք մտածում։ Ես ավոր վաղեմ սոր դրա այդ պսակվար, մի ադել էրեխա եղավ մեջտեղը, էդ ջուլով վրիցը թրնելու է, դրանում ոչ մի կասկած։ Հետո էլ էդ էրեխում վեգանելու ես, գալու ես լրվես իմ տունը։ Քերի, ջուլոն տենց բան չի անի, նա ինձ սիրում ա։ Սերը սուդարա սպորտով զբաղվեք։ Ջոգում ես ինչ եմ ասում Սերոժ։ Չէ, չեմ ջոգում, չեմ էլ ուզում ջոգեմ, ճեպել, ես ու ջուլոն ամուսնանում ենք, վերջ։ Ամուսնանում եք, ամուսնացեք, ջան դա միստե չեք ամուսնանում։ Դու ես մեկ այդը պսակվելու, ջարմել է դու ես քաշելու։ Հետո նայի, չասես քերին չզգուշացրեց։ Չեմ ասի, արխային։ Լավ Սերոժ, եթա մի քիչ դանդեմ, սաղ գիշեր աչքս չեմ խփել։ Քերը, ի՞նչ պատմություն էր, Անտարամեստանը գող ամտը, ի՞նչը, հա՞։ Ոչ մի պատմություն էլ չկար, տվին գլխից գլուշի դարին ախպեր ջան, էդա պատմությունը։ Հա, իսկ են կերս դոլարների գործով, որ տվել ես համեստին, մենք էլ կխոսանք։ Ռոզա ջան, փորձիր, ես եմ պատրաստել։ Այ շատ շնորհակալություն Անտարամ ջան, անպայման կփորձեմ, քո մոտ խմոր եղեմը շատ համեր է ստացվում։ Լսի Անտարամ, ինձ թվում է, մենք Կարսևանին ու Ասկանասին այսօր մի երկու քաղցր խոսք պիտի ասենք, որ իրենց խոստումը չկատարեցին ու չեկան մեզ հետ։ Դե իրեն գործով են ընկել, մոռացել են Ռոզա ջան։ Չէ, ոչ մի գործ էլ չեն ունեցել նրանք, պարզապես հայ տղամարդու բնավորություն է, որ ամեն ինչ թողնեն կանանց վրա։ Եթե կա, ինչքան լավ կլիներ, Անգելինա այս տրամադրությունն էլ ավելի բարձր կլիներ։ Հա, հա Ռոզա ջան, համաձայն եմ։ Մեր թորնիկը նաև նրանցից սովորելու բան ունի, չէ՞։ Իհարկե։ Եվ հետո երեխայի դաստիարակության հարցում կինն իր տեղն ունի, տղամարդն իր։ Ճիշտ։ Ինձ թվում է, մենք կարող ենք այնպես անել, որ Ասկանասն ու Կարսևանը ավելի նրբանկատ դառնան, ոչ միայն մեր հանդեպ, այլև երեխայի հանդեպ։ Չէ, ես չեմ ասում, որ նրանք երեխային չեն սիրում, ընդհակառակը շատ են սիրում, բայց ուղղակի մենք այս առիթը չպետք է բաց թողնենք, որպեսզի նրանց մի քիչ վերափոխենք։ Ու ինչ պիտի մենք անենք, Ռոզա։ Ես մի շատ լավ գաղափար ունեմ։ Շարիս նայք, ոնց ես, լավ, մենք հազար տարիա չենք շպվել իրար, այդ որ զանգեցիր մի քիչ զարմացել։ Ապեր, կարևոր բան կա խոսալու, խոսքի քրոջդ մասին է։ Մարգոյի։ Հա, ինքը իրան ճիշտ չի պահել։ Այսինքն, իսկ բացատրեմ ձյոլս։ Դեր խոսացեք ախպեր ջան, կնանիքով սխոտ կա եք կանչել,
Ասեք տենան, թեման ո՞րն է։ Մի քիչ նորմալ խոսի, հա, հասկանաս։ Ու համբերություն ունեցի, հիմա ամեն ինչ կիմանաս։ Անթարավի չէ պատահել։ Պատահելա էն, որ դուք այսօր պետք է մեզ հետ գայեք սպասանքի, բայց չգիտես ինչու դա տեղի չունեցավ։ Լիշնի մենք չենք կարա, գործի ենք։ Ես էլ ընկերոջ ես տանն էի, ախնդրել էլ մի գործող օգնեի, օգնեցի, չզգացի ժամանակը ոնց թռավ։ Այ հարցն էլ հենց դրանում է, որ դուք միշտ խուսափում եք, պատճառ եք գտնում ձեր պարտականությունները կատարելու համար։ Հələ մի լոբե, մի ադուղում։ Խոսքը որ պարտականությունների մասին է։ Եթե խոսքը մեր ամուսնական պարտականությունների մասին է, ոչ է պարտականությունների մասին չի խոսքը, ուշկումի դել այդ պարտականություններն է։ Ուղղակի ես խոսում եմ այն պարտականությունների մասին, որ պապիկները կարող են անել իրենց թորնիկի նկատմամբ։ Սպասեք, բայց մենք ինչ փակ բան ենք արել, է։ Հա, էլի։ Իա։ Հենց դրանում է ամեն ինչ կայանում, որ ոչինչ չեք արել, ոչ լավ, ոչ վատ։ Անգելինան այսօր հարցնում էր, թե ինչ իր պապիկները իր հետ չեն։ Հա, լավ, դա լուծելի հարց է։ Վաղը բոլորս միասին երեխայի հետ կլինենք, չէ՞։ Ես չեմ կարա, գործի եմ, Գարսո ջան։ Մի օր էլ գործի մի գնա։ Այդ ցավը տանեմ, ես հիմա ախրանի պետ եմ, է, ոչ թե կագոնի բուց հավայի աշխատող։ Վայ, սպասեք, սպասեք, ես էլ չեմ կարող գալ, հանդիպում ունեմ։ Եվ այսպես շարունակ, դուք միշտ խուսափում եք ձեր պարտականությունները կատարելուց։ Այ մարդ, լավ էլի, հենց եք ասում, ոնց որ դուք էլ մեռա քարքաշ դա։ Հա, էլի։ Սա որ արվուտի ծիրի գունի մացար տունը լրված, կայֆավատ է գրնում, կովե եք խմում, սեմուշկա եք չերտում, երեխում վեգալում տանում եք գուլյատ է գրնում, էդի մենք էլ կարանք։ Ասկանաս, իսկապես համոզված ես, որ կարող եք։ 100%, տենց չի Գարսո ջան։ Բայարկե, Գարսո ջան։ Հա։ Հա։ Դե որ կարող եք, ուրեմն առաջիկա երկու օրվա ընթացքում մենք կփոխվենք տեղերով։ Դուք կկատարեք մեր աշխատանքները, մենք էլ կտեսնենք կարողանում եք դա անել արդյոք թե ոչ։ Չէ, Ռոզա։ Հա։ Գնացիք։ Մի լոբե, ախպեր ջան։ Ես դու գլուրջ եք խոսում։ Լրիվ լուրջ սիրելիս։ Ու մենք տեսնենք, եթե դուք տղամարդ եք, կանեք այն, ինչի մասին որ հենց նոր խոսում էինք։ Սպասեք, սպասեք, ավելի կոնկրետ։ Իսկ ավելի կոնկրետ, Գարսվան ջան, հենց այս պահից սկսած դուք համ տան գործերը կանեք, համ ճաշ կեփեք, համ էլ կզբաղվեք երեխայի դաստիարակությամբ, իսկ մենք էլ կկատարենք ձեր ծանր աշխատանքը։ Հասկո, Գարսո, այ հիմա կտեսնենք, թե դուք ձեզանից ինչ եք ներկայացնում, իսկ Անգելինան կտեսնի, թե ինչ հոգատար պապիկներ ունի։ Գնացիք, Ռոզա։ Գնացիք։ Ահ, իդեպ ուզում եմ հիշեցնել, որ այսօրվա ճաշը չեմ պատրաստել։ Ահո։ Արա։ Ես կարող եմ քնաջեն գերազմերազ ենք տենում խնամի ջան։ Չէ, Հասկո ջան, երաշ չի, արթուն ենք։ Քաշվանք, ախպեր ջան։ Քաշվանք, քաշվանք։ Ապա ես ասա պատմությունը, ես տեսել եմ Մարգոյին, փորձել եմ, բացատրել եմ, ասել եմ, որ իբրե իրա ճիշտ չի պահում, պրոստը ոստայում եմ իրա վրա չի ազնում։ Ուզում եմ, որ դու մի հատ իրա հետ խոսես, էլի։ Իսկ դու վստահ ես, որ կինը տա ճիշտ ասում, ոչ թե Մարգոն։ Նկատի ունեմ, որ խանութում իբր տես է սպառնացել է կնոջը։ Արի հիմա մենք իրաց խոսակցությունները չվերլուծենք։ Հաստատենա, որ նկարներ է գցում Facebook-ում, ինչ որ անկապ մեկնաբանություններ է գրում։ Լավ, ապեր, ես կխոսամ իրա հետ, ու եթե նենց է ոնց որ դու ասեցիր, ինքը էլ ձեզ չի անհանգստացնի։ Լավ, նաճի, մերսի։ Հաջողություն, հաջողություն։
հայրտես։ Ո՞վ եք դուք։ Բաբա մի ես նորբեր եմ։ Ինձ էլ թերթին իմ տված այդ հարցը։ Ո՞վ փողը վերել եք։ Այո, եկեք տերեմ քե մամս մի։ Այո։ Պապա մեզ հոմ սորական տելևիզիոնի փուտա։ Շատ ճիշտ եք, դուք իրավացեք, սա հեռուստացույցի հեռակառավարման թաղանակ է, որը ես ենթարկել եմ տրանսֆորմացիայի և սա հիմա լիովին կարող է հոգալ ձեր կարիքները։ Մեվարքյան, այսինքն դուք ուզում եք ասել, որ ես այս սարքով կարող եմ տանել փնտրել թե որտեղ է թաքնված դոլարները։ Իհարկե, իհարկե, որովհետև այս հեռակառավարման թաղանակի ալիքները համապատասխանում են դոլարից արձակած անտեսանելի միկրոալիքներին։ Կարող եմ փորձել։ Փորձեք, ես դոլար չունեմ։ Dolar çünkü. Çe. Ha. Ya şimdi. Onek. Portek. Dolar direkt Zeranin. Ne var ya? Hı hı. Zeranin. Ayo ayo Zeranin. Zeranin. Vahanak versirek. Vahanak versirek. Ayo. Եվ կարմիր կոճակը ուղեք դեպի փողը. Կարմիր. Այո. Կոճակը. Այո. Սեղմի. Այո. Սեղմի. Տեսակ։ Ո՞մ աշխատ է։ Բա, տեսակ։ Իսկ հիմա ինձ վճարեք ու գնացեք, ես ժամանակ չունեմ։ Հա՞։ Գումար, ասում եմ, վճարեք, գնացեք, ես ժամանակ չունեմ։ Հա, գումար, ներուժին չքան եմ տալու։ 300 դոլար ոչ մի կոպեկ պակաս։ Բա, մաշկացամ, հերես կորոն։ Լավ եմ անում։ Կարող ա 200 դոլար։ 300 դոլար ոչ մի կոպեկ պակաս։ Խնդրեմ, 300 դոլար։ Բարի քոչա կփողում է դոլարը ակնկալություն։ Բայց աջողություն ես ասել եմ, բայց մարդ աջող դուրես։ Հասկանաս։ Դա չես կաննել։ Հա, ես գոքնոցը կապի ու անցի գործի, հա։ Մենք կնկա ֆարդուկ չենք կանում, ախտը ջան։ Իսկ ի՞նչ վատ բան կա դրա մեջ։ Կարող է քո համար չկա, բայց մեր համար կա Գարսո ջան։ Ես դաժե բանակտեղը ֆարդուկ չեմ կապել ու մնացստեք ավել։ Միադել մեր լաչակ կապենք, բրձնենք այդ ցավտանեն։ Լսի, հասկանաս, եթե դու կարծում ես այս բոլորին շատ ա դուր գալիս, չարաչար սխալվում ես։ Դու քեզ ով են ասում, ասել թե կանայք ոչ մի գործ չեն անում։ Էլի որ չեն անում։ Հետո էլ ես այդ փոխաբերական իմաստով եմ ասում։ Մենք էլ որևէ բան փոխելու ժամանակ չունենք։ Խոստացել ենք կատարել, ուրեմն դի կատարենք։ Թե չէ, այ հասկանաս ջան, ամբողջ կյանքում մեր երեսով են տալու, հա։ Գարսո, ես չեմ ճոգում։ Դու լրիվ ես համակերպվել դերիդ այդ ախպեր։ Կարող եմ մի հատ էլ ավելանել դաս։ Հասկանաս, եթե պետք լինի, դա էլ պիտի անենք, հա։ Երևում է, որ քեզ բանակները լավ գանյա դնարել ախպերս։ Հա, այդ հիշողությունները թարմա մնացել քո ուղերի մեջ։ Ի տարբերություն քեզ, հասկանաս, ես բանակում սպա եմ եղել ու նման ոչ մի բան չեմ անել։ Եվ հետո դրա մեջ ի՞նչ մի վատ բան կա, հա։ Էնպես որ վերջո դանակում սկսի կարտոֆիլ մաքրել։ Մի անգամ էլ եմ կրկնում, ես կնգա ֆարդուկ չեմ կապի։ Այդ դեմ է մեր պրինցիպներին, ախպեր ջան։ Այ։ Ես այսօր դուք եք ճաշը պատրաստել։ Անգելինա ջան, իմանայի թե պապիկները քեզ համար ինչ համեղ ճաշ են պատրաստելու։ Բա երբ կլինին ընսոված։ Այ, ես աշուտով մեռնեմ ջան, մի քիչ հապերի ես ֆրնի բարես։ Ես էլ վերջո կապի, որ շարը չկերտոտես։ Ոնց ասես բալես։ Դու պատմություն ես դարձրել։ Ես իմ համար խորը հոգեբանական ստրես ա Գարսո ջան։ Ուղղակի դու չես ջոգում, ախպեր ջան։ Լավ։ Քյասար, ես հավով զբաղվում, դու էլ կարդոլ եմ ակրի ախպերս։ Հա։ Լավ։ Իսկ ինչ ենք պատրաստելու։ Ժարգո, ախպեր ջան։ Ժարկո, թող լինի ժարկո։ Բաց լավ բան եք մտածել, գիտես, մամ ջան, կնյազն էլ կալա ստիպել, որ աշխատի։
Գնյազ այդքան հեշտ չի համաձայնվի, պնդաճակատի մեկն է։ Չնայած կարելի է դողությամբ պնդածել։ Իսկ մենակ ճաշեն են փելու, թե մնացած գործերն էլ են անելու։ Մնացածը մեղք են, չեն կարողանա, մենք անենք։ Չի Անթարամ ջան, այս անգամ մենք պետք է մնանք մեր դիրքերում, որ էլ ավել պակաս չխոսեն ու չասեն, որ մենք ոչ մի բան չենք անում։ Դե Ռոզա ջան, մեղք են, տեմպով երկու օրից ավել չեն դիմանա։ Եթե չեն դիմանա, թող ընդունեն իրենց սխալը ու կան ներողություն խնդրեն։ Լավ, փորձենք։ Բարև Ռոզա ջան։ Բարև Կնյաշ ջան։ Մամ, ի՞նչ կա ուտելու, մեռնում եմ արդեն։ Երբ որ հայրդ ու ասկանազը ճաշը պատրաստ են, ժամանակ էլ կուտենք։ Ոնց պապան ու ասկանազը։ Գնա խոհանոց, իրենք քեզ ամեն ինչ կբացատրեն։ Գարսը թող ես հավը, գոր չունես այդ հավը տանեմ։ Ասկանազ, հավի վրա այդքան պղպեղ չեն լսվի, ուտել չլինի, թող։ Մենք ուտենք, աղբեր։ Դու կուտես, բա երեխե։ Ժողով տես չգործի։ Մերը դու կնիգես, մեզ դրեն ենք գործի Կնյաշ ջան, արի դու էլ օգնի ծավը տանը, մեզ շատ գուն սարքինք։ Բայց հավքի եք տես պին բրնը վախում էիք պախնի, հա։ Կնյաշ ջան, դու գործից հասկացող մարդ ես, ուզում եմ ես հավի վրա բիբարանը մերը չի թողում։ Այ Կնյաշ ջան, ուզում եմ մի ամբողջ տուփ պղպեղ լցնես հավի վրա, որովհետև այդտենց հավով ալնում։ Իրավ է, լավ, սպասեք, ես մի հատ բան եմ առաջարկում, ես հավը թողեք ինձ, դուք ուրիշ գործով զբաղվեք։ Բարզա, ես հավ էլ ու դող չի լի։ Արա ես անենց սարք եմ մատներ հետ էլ հետ ուտես, միատ լվասկում բան։ Լավ գարսը, կեր դու, սող ավոր մի դարա, ես էլ կարդոլ եմ ակրեմ ախպես ժամ։ Լավ, ինձ համար միև նույն։ Բա, որ անակ ընկալ է Սերոշ։ Ալ չեմ դիմոն, ասա։ Թե, Ջուլիա ջան, ձգձգում է, որ հաճույքը երկար է, էլի։ Էի, Սերոշ, ասա, թե չէ կգնամ։ Ես չեմ սիրում երկար սպասել։ Թե, գրպանում սա վերցրու։ Բացի։ Համար ես առել մրոտ ջան։ Բկովար մրում է, կյանքիտ մերն եմ, համանում ես։ Հա, շատ սիրունա կյանքը։ Չի մարաս է ժան է, հազար դոնար եմ տվել։ Սազում է։ Բայ հա, ոնց որ կու համար սարկաց եմ։ Ապրես կյանքս։ Ահ։ Շատ լավնա կյանքս, ապրես, շատ շնորակալ եմ քեզանի։ Ես արդեն սենց, հա՞։ Երեք մեկ ես որ երկուս արդեն սիրարված աղունիքների խաղեր եք տալիս, հա՞։ Հա, այդ քու գործը չի, համեստ։ Լավ, ոնց կուզես, Սերոշ, հետո նայ գլխի չտաս, չէ ուշ կլինի։ Հա, տեսնում եք Անգելինան ոնց է փոխվել։ Շատ, շատ։ Այն մեջ դաստիարակչական աշխատանքներից հետո արդեն գործում է, չէ՞։ Լսի, Անթարամ, բավականին է մեծացել է։ Ես հիմա կգամ։ Վերջի անգամ սենց կարդոլ մեկ էլ բանակտեղն եմ մաքրել, աղբեր ջան։ Բա ասում ես բանակտեղ լավ տղա է, սեղը գործ չես արել։ Էլի որ լավ տղա եմ եղել, Կնյաս։ Ինչև հիմա աննս Տաջիկստան թնդում է, ինձ ընդեղ Խոջա էին ասում, իրանց լեզվով յանի շեֆ էլի։ Իսկ այդ կարդոլը մենք մեր համար ենք մաքրում, Կնյաս ջան, ոչ էի թողելու դրանք իրանց կեղտոտ ձեռներով կմնեն իմ կարդոլին։ Արա դեր նա դալեք այդ սոխայից էր ծավետան է մեր ենք լացելով արդեն։ Ես ավերջացնում եմ ասկնասը։ Հելի միատ
Ասեք որ դերշնա, էլ մենք հոտ քաշ, հա։ Ահ, շատ համեղ տեսքունի, չէ՞։ Էդ էպելուց հետո գերե վախպեր ջան։ Բայց որ ինձ լսեիք, մի բանը շատ ուպ կդայիք։ Ախպեր ինչքան պետքա լցնեն։ Իսկ դնում եմ ստեր։ Հա։ Ուշադիր կնեք։ Չվարի, դա սորմո գարնեմ գա։ Հա։ Հա մերնեմ ջանի։ Արաղը կբերես կնյաս։ Եղա ցավը տանեմ։ Հանասացի, հավո, ատրամբ ինչո պանասացի, ինձ էր ասում։ Հա, հարսում եմ ինչքով ես բաղված մեզ մամը ես սենյակում։ Հա, հա, մեզ մամը, մտամ ստեղ մեզ մամը ես կարոտեր է, ասի մտնեմ, ողտը արնեմ, մի քիչ կարոտս մեղմացնեմ, շատ եմ կարոտել, հախ մեզ մամը։ Իսկ էդ ինչ ես պահում թիկունք մտան, կարելի է մանալ։ Հավո, ոչ մի բան ատարամ ուշադրություն մի դարձու։ Ձեզ դոր։ Ապամա, ասամ ոչ մի բան չկա, ատարամ։ Նարպե։ Ես հեռուստացույցի պուլտի ինչ ես պետ ձրկի պայել, հա։ Ապամա, փողոցից կթա, դե դու գիտես ես ոչ մի բան տեն չեմ նետում։ Ինչի՞ն է պետք, այն է պետք։ Դե, մեր բանի համար պետք կա էլի։ Դե լավ, ես գնամ, գործեր ունեմ, մեր ակյան կնեմ ես, տենց ընդում է էլի։ Գարսը։ Դու կարդուլը լվա, դիրթո ժարի դրլի ծավ է տանեմ, ես էլ էթան միատ հավին նայեմ։ Այ։ Ես ինչ արեմ, ինչ է վարավոտ սենչ չի էպրի, թուլ է կրակը։ Չէ, ասկանաստող մարմանդ կրակով էպի, որ մեջ ուղում չը մնա։ Ախպեր ջանարի կլնի դու մեզ ուղությում մի ծույս դուրա, մենք ես գործից լավ ենք ասկանում։ Եսի պտի ուժեղացվի, այս ենց։ Բայց որ վարվեց, մեղավորը դու ես։ Գարսո, սովետի վախտով, ես Մուրմանսկում ռեստորան եմ աշխացրել, ծավը տանեմ, ես գործից ասկանում եմ։ Լսի ասկանես, մի գործ կա, որ կյանքումը չես արել, թե չէ որ ոլորտից խոսում ենք, կամ աշխատել ես, կամ էլ ասկանում ես այդ ոլորտից։ Հա, մի բան գար, որ չէին գարել, կնգադերում չէին եղել, էդ էլ էր անգախպեր։ Լավ, դու ստերյանք տիրություն արա, ես միատ էթամ լվացվեմ գամ։ Հա, հա, գնա, գնա, գնա։ Սպասի հելեր, հետը տխոսալու բանկա։ Իմ հետես։ Ինչ ես տեղ ուրիշ մարդ կա։ Ասը, լսում եմ, մայնակ արակ, Սերոժն ինձ է սպասում։ Ոչ, ինչ թող սպասի, ինչ ես մտացել դու, ծիտիկ ջան։ Ես քո համար ծիտ չեմ, նորմալ խոսամի հատ։ Լսի, երևի դու ինձ լավ չես ճանաչում, դու գիտես չէ, ես այնպես պրոբլեմներ կարամ ստեղծեմ քո գլխին։ Չեմ հասկանում, ուզածդ ինչ է։ Լուրջ չես հասկանում։ Լավ, սա մանրամասն կասեմ, կհասկանաս։ Լսի, եթե դու որոշել ես Սերոժի լոխի տեղ դնես ու ձեռքդ իրա փողերը առնես, ասեմ իմանաս, որ այդ ամեն ինչ ահա որ դուր չի գալիս։
Քան որ ես գիտեմ դու Սերոժին ատելով ատում ես, այդ ինչի ես նրա մասին տենց մտահոգված։ Լսի, ճիշտը, ես Սերոժին ատում եմ, բայց քեզ ավելի շատ եմ ատում։ Սերոժը Շունգեն իմ բարեկամն է, բայց ես հեչ չեմ ուզի, որ դու իր գլխին սարկես, հասկացա՞ր։ Հա, հիմա կարող եմ գնալ։ Ազատ ես։ Շնորհակալություն։ Արմեն ջան, ես եմ։ Հա? Արմեն ջան, սպասի դուրս գամ, խոհանոցից դուրս գամ, բան չի լսվում։ Հա։ Ու բարգալը մարա։ Արնավացում խոսում չտավում են։ Վայ քորես, իրան գիտաշի սերիվ մարա։ Կանի։ Հաշման կարսը։ 3W@adgids.food.kz-ը Գերմանական A&D Food ընկերությունը ներկայացնում է հայկական բնաշխարհի բերքնումարի թե Եվրոպայում մեծացած և մանրացած գներով։ 3W@adgids.food.kz-ը